Շնորհակալություն։ 24 news պատրաստվի ներկայացնել։ Մերի Մանուկյան, 24 news։ Տիկին նախարար, այն բանից հետո, երբ 10 եպիսկոպոսները հայտարարեցին, որ միանում են Նիկոլ Փաշինյանին և եկեղեցու բարենորոգման օրակարգ առաջ բերեցին, դրանից հետո ոչ միայն բարձրաստիճան հոգևորականներին, այլև քահանաներին հսկում են անվտանգությունը, ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանության ծառայողները։ Ուզում եմ հասկանալ, ինչով է դա պայմանավորված, եթե ես հիմա անուղղակի կերպով հայտարարեմ, որ իմ կյանքին վտանգ է սպառնում, ինձ էլ անվտանգության ծառայողները կհսկեն, այլ ճիշտ իմ անվտանգությունը։ Տիկին նախարար, նաև պիտի խնդրեմ, ասեք, ի վերջո 2024 թվականի հուլիսի 12-ին Զարյա 3 կիրառվել է, թե ոչ, չնայած որ դուք չէիք այդ ժամանակ պաշտոնավարում։ Նաև պիտի խնդրեմ անդրադառնաք այն հարցին, արդյոք դուք ձեր մեղավորությունը կամ թերացումը ընդունում եք այն պարագայում, խոսքը վերաբերում է Վալոդյա Գրիգորյանի սպանությանը, դրանից առաջ հայտարարվել էր, որ ՄԿՆ պարբերաբար հսկողություն է, ոստիկանությունը պարբերաբար հսկողություն է իրականացրել Փարաքարում, մասնավորապես Մերձավան համայնքում, իսկ տեղի ունեցած սպանությանը նախորդել էր, որ մեղադրյալներից մեկը կրակել սովորել է Վոլոդյա Գրիգորյանի առանձնատանը հարակից հատվածում գտնվող գերեզմանատանը։ Ուզում եմ հասկանալ, ինչպես են ծառայություն իրականացրել ոստիկանության աշխատակիցները, շրջիկ կետեր են եղել, որ որևիցե մի անգամ չեն լսել կրակոցի ձայներ և փորձել այդ կերպ կանխվել կամ նախականխվել սպանությունը։ Եվ տիկին նախարար, երեկ հայտնի դարձավ, որ ներողություն, նախկին ոստիկանապետ Վալերի Օսիպյանին մեղադրանք է առաջադրվել մարտի 1-ի դրվագով և ոչ միայն պարոն Օսիպյանին։ Դուք մտավախություն չունե՞ք, որ օրերից մի օր հնարավոր է նաև ձեզ մեղադրանք առաջադրվի, եթե օրինակ Նիկոլ Փաշինյանին ոչ հաճո հրամանները չկատարեք, օրինակ ինչպես Արմեն Աբասյանի դեպքում տեղի ունեցավ և պաշտոնից ազատվել, սա նաև խնդրում եմ հաշվի առեք այն հանգամանքի պարագայում, որ եթե հնարավոր է օրերից մի օր իշխանափոխություն տեղի ունենա։ Շնորհակալություն։ Բայց քանի որ տեղի չի ունենա, առաջ Շնորհակալություն տիկին Մանուկյան հարցադրումների համար։ Առաջին հարցադրման մասով, եթե դուք հաղորդում ներկայացնեք քննչական մարմնին և ասեք, որ ձեր կյանքին կամ առողջությանը վտանգ է սպառնում, բնականաբար կնախաձեռնվի քրեական վարույթ և քննչական մարմինը կարող է մեզ ուղարկել ի կատարածման պաշտպանական միջոց կիրառելու մասին որոշում։ Այն բոլոր իրավիճակներում, երբ որ մենք քննչական մարմնից ստացել ենք պաշտպանական միջոց կիրառելու մասին որոշում, այդ որոշումը բնականաբար պետք է ի կատարածվի և ձեր մատնանշած դեպքերում մենք վարույթի շրջանակներում վարույթն իրականացնող մարմնից ստացել ենք այդպիսի որոշում, որը պիտի ենթակա լինի կատարման և մեր ծառայողները պատշաճ կերպով այս որոշումները կատարել են։ Հուլիսի 12-ի մասով, տիկին Մանուկյան, ես անցած ասուլիսին էլ եմ առիթ ունեցել նշելու, որ կա նախաձեռնված քրեական վարույթ թեմայի շրջանակներում և քննչական մարմնի գործընկերները պատեհ պահին կհանրայնացնեն քրեական վարույթի հետ կապված տարբեր դրվագներ։ Այս պայմանությամբ ես իրավասություն չունեմ թեմայի մասով որևէ արձանագրում իրականացնելու։ Ինչ վերաբերում է Մերձավանին և ընդհանուր առմամբ սպանության դեպքին, ես անցած տարվա կտրվածքով էլ առիթ ունեցել եմ մեկնաբանելու հարցը և կարծում լսել եք, կարիք չկա կրկնելու, որ ներքին գործերի նախարարը ոստիկանության ծառայող չի հանդիսանում և ուղիղ հսկողություն կամ ուղիղ տարածքային ծածկվածություն չի ապահովում ոչ համայնքային ոստիկան եմ, ոչ քրեական ոստիկան եմ, ոչ էլ իրավապահ այլ մարմնի կոնկրետ լիազորություններով օժտված պաշտոնատար անձ։ Ես քաղաքական պաշտոն զբաղեցնող անձ եմ և քաղաքական պատասխանատվություն ունեմ նախարարության մանդատի շրջանակներում առկա պրոցեսների համար։ Մենք ունենք նախաձեռնված քրեական վարույթ և ոստիկանությունը ջանք չի խնայել ապահովելու համար սպանության դեպքի բացահայտումը։ Ընդ որում մենք հավուր պատշաճի կատարել ենք ներքին գործերի նախարարության առջև դրված խնդիրը և ապահովել ենք սպանության բացահայտումը, իհարկե համագործակցելով մեր գործընկերների հետ։ Վարույթի շրջանակներում կարող են տարբեր ցուցմունքներ լինել, դրանք կարող են հաստատվել, կարող են հերքվել, ձեր մատնանշած հանգամանքը եւս վարույթով անցնող կոմպոնենտ է, որպես այդպիսին, թե որտեղ են անձինք սովորել եւ այլն, եւ այս պայծրությամբ կոռեկտ չեմ համարի մեկնաբանել վարույթի շրջանակներում անցնող որևէ հանգամանք, որովհետեւ ամփոփիչ տվյալներին առնվազն ծանոթ չեմ եւ իրավասություն էլ չունեմ այս պայծրությամբ ծանոթ լինելու, բայց եթե քննչական մարմնի արձանագրումների արդյունքում վեր կհանենք դիտավորության որևէ կոմպոնենտ ոստիկանության ծառայողի կողմից, բնականաբար ունենանք կոնկրետ ռեակցիա։ Ես տարվա կտրվածքով մեկնաբանել եմ, որ երբ որ կիսամյակային ամփոփումներն եմ իրականացրել հատկապես Արմավիրի մարզի, ես Վաղարշապատի ոստիկանության բաժնի աշխատանքը, որը սպասարկում է նաև Փարաքար համայնքը, չեմ դիտարկել դրական եւ դրա արդյունքում Վաղարշապատի համայնքային ոստիկանության բաժնի պետը ազատվել է աշխատանքից։ Եվ հաշվի առնելով հենց այս միջանձնային իրավիճակները, նաև փետրվարյան իրադարձությունը, կոնկրետ մարզային քրեական ոստիկանության պետը հանձնարարական է ստացել այս ուղղությամբ հատկապես ինտենսիվացնել աշխատանքները եւ ցավով պիտի արձանագրեմ, որ ունեցել ենք այս դեպքը եւ դեպքից հետո բնականաբար որպես ոլորտի քաղաքական պատասխանատու տվել եմ իմ ռեակցիան եւ Արմավիրի քրեական ոստիկանության պետը ազատվել է քրեական ոստիկանությունում աշխատանք իրականացնելուց եւ լքել է քրեական ոստիկանության շարքերը այս տեսանկյունից։ Ինչ վերաբերում է Վալերի Օսիպյանին, հարգելի գործընկերներ, ես բնականաբար կոնկրետ մեղադրանքին եւ մնացյալ հանգամանքներին իրավասություն չունեմ ծանոթանալու կոնկրետ անձի մասով։ Ես որևէ անհանգստություն կամ որևէ վախ նախ չունեմ որևէ պահի ներքին գործերի նախարարի պաշտոնը թողնելու մասով, որովհետեւ որևէ մեկը հավերժ չէ որևէ պաշտոնում։ Ես պաշտոնը դիտարկում եմ որպես միջոց առավելագույնս անելու ներքին գործերի բնագավառում մեր երկրի համար դրական փոփոխություններ արձանագրելու համար եւ այդպիսի փոփոխությունները կան եւ մենք շարունակելու ենք դա անել։ Ինչ վերաբերում է ինձ մեղադրանք առաջադրելուն, ես կարծում եմ որևէ բան չեմ արել, որի համար որ ինձ կարելի է մեղադրանք առաջադրել, իսկ եթե լինի պահ, որի շրջանակներում որևէ հանգամանք կլինի, կքննարկենք։ Նախարար, մի քիչ խնդրում, եպիսկոպոսների մասով բոլորն են դիմել են քննչական մարմնին, որ իրենց կյանքին վտանգ է սպառնում, այդ հանգամանքով է պայմանավորված ոստիկանների հսկողություն իրականացնելը։ Ես բոլորի մասով ասել չեմ կարող, որովհետև ես խոսում եմ միայն նախարարություն ստացված որոշումների մասով, որ անձի մասով որ ստացվել է նմանատիպ որոշում, պաշտպանական միջոց կիրառվել է։